Ռուսաստանն ուզում է, որ բոլոր ուժերը հնարավորություն ունենան մասնակցելու խորհրդարանական ընտրություններին, ասել է Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ եւ ակնարկել ազգային բարերար Սամվել Կարապետյանի նկատմամբ հետապնդման մասին։ У нас с вами такой диалог, что мы всегда с вами говорим по-честному. Մենք ձեզ հետ միշտ ազնիվ երկխոսություն ենք վարում եւ մենք կցանկանայինք, որ բոլոր քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները կարողանան մասնակցել ներքաղաքական գործընթացին։ Նրանցից ոմանք ազատազրկման վայրերում են, չնայած ռուսական անձնագիր ունեն։ Դա ձեր որոշումն է։ Մենք չենք միջամտում, բայց ամեն դեպքում կցանկանայինք, որ նրանք բոլորը կարողանային մասնակցել ներքաղաքական աշխատանքներին։ Это ваше решение, мы не вмешиваемся, но хотелось бы, чтобы они все могли, во всяком случае, принять участие в этой внутриполитической работе. Я хотел обратить ваше внимание, что Ես կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել այն բանի վրա, որ այդ ընտրություններին կարող են մասնակցել այն քաղաքացիները, ովքեր ունեն բացառապես Հայաստանի անձնագիր, այսինքն ամենայն հարգանքով Ռուսաստանի անձնագիր ունեցող անձինք համաձայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության չեն կարող լինել ոչ падգամավորի թեկնածու, ոչ էլ վարչապետի թեկնածու, այնպես որ այստեղ որևէ սահմանափակում չկա։ ни кандидатами в депутаты, ни кандидатами в премьер-министра. Так что тут никаких ограничений нет. Հապկի մասին Նիկոլ Փաշինյանի դժգոհություններին է անդրադարձել Վլադիմիր Պուտինը, նկատելով, որ Պրահայում Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելուց հետո հապկի գործողություններն անտեղի էին։ Самый чувствительный вопрос до сих пор, мы это понимаем, мы с вами часто об этом говорим, это все, что связано с Карабахом. Իհարկե, մինչ այժմ ամենազգայուն հարցը մենք դա հասկանում ենք, մենք ձեզ հետ հաճախ ենք խոսում այդ մասին, այն ամենն է, ինչ կապված է Ղարաբաղի հետ։ Կարծում եմ, որ ակնհայտ է նաև այն, որ այն բանից հետո, երբ Պրահայում 2022 թվականին ճանաչեցիք, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, հապկի կողմից միջամտությունն այս գործընթացին, որն արդեն ադրբեջանական հարթություն էր ստացել, պարզապես անտեղի էր։ В Праге в 2022 году признали, что Карабах является частью Азербайджана, вмешиваться со стороны ОДКБ в этот процесс, который приобрел внутриазербайджанское измерение, просто совсем был некорректный вопрос. Я уже очень прозрачно и публично заявил в Республике Армения, что мы должны не продолжать Карабахское движение. Ես արդեն հրապարակավ հայտարարել եմ Հայաստանում, որ մենք չպետք է շարունակենք Ղարաբաղյան շարժումը, քանի որ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչել են միմյանց ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը Ալմա-Աթայի հռչակագրի շրջանակներում։ Երևանը ճանաչել է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, բայց դա արել է այն բանից հետո, երբ Ռուսաստանի բարձրագույն ղեկավարությունը երկու անգամ հրապարակավ խոսել է այդ մասին։ Да, мы признали Карабах в составе Азербайджана, но мы сделали это только после того, как высшее руководство Российской Федерации дважды публично об этом говорил. Ռուսաստանի ղեկավարը հիշեցրել է հայ-ռուսական առևտրաշրջանառության մեծ ծավալների մասին, նաև այն փաստի, որ Մոսկվան Երևանին ռուսական գազը մի քանի անգամ ավելի էժան է վաճառում, քան եվրոպական երկրներին։ Պուտինը նկատել է, որ Ռուսաստանը հանգիստ է վերաբերում Հայաստանի եւ Եվրամիության հարաբերություններին, սակայն Երևանը չի կարողանա միաժամանակ լինել երկու մաքսային միությունների անդամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ի պատասխան ասել է, որ իր կառավարությունը հասկանում է Եվրամիություն եւ ԵԱՏՄ անդամակցությունը համատեղելի չեն ու եթե կգա ընտրություն կատարելու պահը, ապա Հայաստանի ժողովուրդն իր որոշումը կկայացնի, նշել է Նիկոլ Փաշինյանը։ А когда процессы будут развиваться до той точки, где нужно будет принять какое-либо решение, я уверен, что мы, я имею в виду граждане Республики Армения, примут
это решение. Без привязки к нынешним переговорам. Նիկոլ Փաշինյանի այցին զուգահեռ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Մոսկվան պատրաստ է Հայաստանին աջակցել հիբրիդային սպառնալիքներին դիմակայելու ոլորտում։ Անդրադառնալով հայաստանյան քաղաքական դաշտում հնչող այն տեսակետներին, թե ռուսական կողմը կարող է կոնկրետ առաջարկներ ներկայացնել այս ուղղությամբ, դիվանագետը ընդգծել է, որ սա երկկողմանի երթևեկությամբ ճանապարհ է։ Պատասխանելով Սպուտնիկ Արմենիայի հարցին, Զախարովան հստակեցրել է, որ եթե հայ գործընկերները ցուցաբերեն իրական հետաքրքրվածություն, ապա ռուսական կողմը պատրաստ է արձագանքել եւ գործնական քայլեր ձեռնարկել։ Այս հայտարարությունը հնչում է այն ֆոնին, երբ Կայա Կալասը ավելի վաղ հայտնել էր, որ Եվրամիությունը Հայաստանի խնդրանքով արագ արձագանքման խումբ կուղարկի Հայաստան ընտրությունների նախաշեմին հիբրիդային սպառնալիքներին հակազդելու նպատակով։ Բայց այս գործը սա արդեն իրավաբանության հետ Առանց նորմալ հետազոտելու Դավիթ Մինասյանին Էջմիածնի բժշկական կենտրոնից տեղափոխել են Արմավիր քրեակատարողական կենտրոն։ Փաստաբաններն են հիվանդանոցի բակում ահազանգել, որ բժիշկները չեն սպասել անգամ, որ երիտասարդի մայրը բժշկական փաստաթղթերը բերի ներկայացնի։ Մենք հայտարարեցինք, որ այս երեխան այսքան հիվանդություն ունի, 3 րոպե սպասեք, մայրը բժշկական փաստաթղթերը բերի։ Հենց նոր, բժիշկները չսպասեն, մի հատ ասեին, հələ բերեք տեսնենք մի հատ, էդ ինչի մասին եք դուք այդքան խոսում։ Այս երեխան կարող է հիմա սենց շատ լավ է, էսա կարող է մի հատ կատեի կարիք ուներ, կարող է սոնոգրաֆիայի կարիք ուներ։ Հələ բերեք ձեր այդ թղթերը տեսնենք ինչի մասին է։ 3 օր խոսում ենք ախր այդ մասին։ Սենց պետք էր վերցնեին տանեին։ Ավելի վաղ փաստաբանը հայտնել էր, որ Դավիթի մոտ առկա է կոլապսային վիճակ եւ գիտակցության յուրաքանչյուր կորուստ կարող է ճակատագրական լինել ու հանգեցնել մահվան։ 18-ամյա երիտասարդը ունի չբացահայտված ալերգիաներ տարբեր դեղորայքներից, որոնց դեպքում անգամ հասարակ հանգստացնող միջոցների օգտագործումը կարող է խիստ վտանգավոր հետևանքներ ունենալ։ Հնդկական օվկիանոսում գտնվող ամերիկյան Աբրահամ Լինկոլ ավիակրի վրա անօդաչու թռչող սարքերով է Իրանն այս անգամ գրոհել, հայտարարել է Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Ըստ իրանական կողմի վերջին գործողությունների, այդ թվում Էմիրություններում իրականացված հարձակման հետևանքով սպանվել է ԱՄՆ 37 սպա։ Հեղափոխության պահապանների կորպուսը հայտնել է նաև Իսրայելի եւ տարածաշրջանում ամերիկյան բազաների ուղղությամբ շուրջ 300 հրթիռի ու ԱԹՍ-ի կիրառման մասին։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտայի հետ զրուցելիս նշել է, որ Թեհրանը պատրաստ է դադարեցնել պատերազմը։ Որպես նախապայման նա պահանջել է ԱՄՆ-ից եւ Իսրայելից ստանալ ագրեսիան չկրկնելու հստակ երաշխիքներ։ Փեզեշքյանը եվրոպական երկրներին կոչ է արել հրաժարվել Իրանի նկատմամբ այսպես կոչված կործանարար մոտեցումից եւ անցնել կառուցողական համագործակցության։ Անդրադառնալով հարևան երկրների տարածքներին հասցվող հարվածներին, Իրանի նախագահը շեշտել է, որ Թեհրանը թիրախավորում է այն տարածքները, որոնք օգտագործվում են Իրանի վրա հարձակվելու համար, քանի որ այդ երկրների իշխանությունները չեն կատարում նման գործողությունները կանխելու իրենց պարտավորությունները։ Ռուսաստանում Իրանի դեսպան Քազեմ Ջալալին հրապարակել է այն 4 հիմնական պահանջները, որոնց կատարման դեպքում միայն Թեհրանը պատրաստ կլինի խաղաղության գնալ ԱՄՆ-ի եւ Իսրայելի հետ։ Իրանական կողմը պահանջել է ագրեսիայի եւ ահաբեկչական գործողությունների լիակատար դադարեցում, հարձակումների կրկնությունը բացառող հավաստի երաշխիքներ, նյութական եւ բարոյական վնասի փոխհատուցում եւ Հորմուզի նեղուցում հարգել Իրանի լիակատար իրավասությունները միջազգային նավագնացության անվտանգությունն ապահովելու համար։ Այս քաղաքական հայտարարություններին զուգահեռ Թել Ավիվում շարունակվում են իրանական վերջին հրթիռային հարվածների հետևանքների վերացման աշխատանքները։ Հրթիռակոծության հետևանքով քաղաքում 4 հարկանի շենք է փլուզվել։ Կադրերը փաստում են զգալի ավերածությունների, զոհերի ու վիրավորների մասին։ ԱՄՆ-ն լրջորեն դիտարկում է ՆԱՏՕ-ից դուրս գալու հնարավորությունը, հայտարարել է նախագահ Դոնալդ Թրամփը։ Պատճառն այն է, որ դաշնակիցները հրաժարվել են աջակցել Իրանի դեմ ռազմական գործողություններում։ Սպիտակ տունն արդեն տեղեկացրել է, որ նախագահը շուտով հանդես կգա հատուկ ուղերձով, ազգին ներկայացրելով իրավիճակի շուրջ կարևոր թարմացումներ։ Դոնալդ Թրամփը պարզաբանել է, որ Իրանում իշխանափոխությունն իր նպատակների մեջ չի մտել, քանի որ նրա խոսքով այն արդեն իսկ տեղի է ունեցել։ Նա շեշտել է, որ իր միակ առաջնահերթությունը
Իրանին միջուկային զենքից զրկելն էր, եւ այդ նպատակն այժմ համարում է իրագործված։ Իրանում ամերիկյան ուժերի 4 գլխավոր նպատակն է՝ ոչնչացնել երկրի ռազմաօդային ուժերը, նավատորմը, հրթիռների ու ԱԹՍ-ների արտադրական օբյեկտները եւ հրթիռային կայանքները, հայտնել է պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Ըստ նրա, քանի որ Թեհրանը հրաժարվել է հանձնել հարստացված ուրանը, դա վկայում է միջուկային ռումբ ստեղծելու մտադրության մասին։ Դոնալդ Թրամփի նախաձեռնած էպիկական ցասում ռազմական գործողության մեկ ամիսը լրանում է ռազմավարական անորոշության եւ խորացող տնտեսական ճգնաժամի պայմաններում։ Թեև Պենտագոնը զեկուցել է Իրանի ռազմածովային ուժերի ջախջախման եւ հազարավոր թիրախների ոչնչացման մասին, սակայն Թեհրանի հրթիռային արձակումները տարածաշրջանի ամերիկյան բազաների վրա չեն դադարում։ Իրանի բարձրագույն ղեկավարության սպանությունը չի թույլատրել վարչակարգի դիմադրությունը, իսկ միջուկային սպառնալիքի վերջնական չեզոքացման խնդիրը մնում է չլուծված։ Հորմուզի նեղուցի փակումն աշխարհում էներգետիկ ցնցման եւ վառելիքի գների կտրուկ աճի պատճառ է դարձել, լրջորեն վնասելով Միացյալ Նահանգների տնտեսական կայունությունը։ Սպառված թանկարժեք զինանոցը համալրելու համար Սպիտակ տունը կոնգրեսից $200 միլիարդ լրացուցիչ ֆինանսավորում է պահանջել։ Պատերազմի ծանր հետևանքների պատճառով Թրամփի վարկանիշը գրանցել է պատմական անկում, դժգոհություն առաջացնելով նույնիսկ նրա հավատարիմ ընտրողների շրջանում։ Վարչակազմի հաղթական հայտարարությունների ֆոնին դեռևս անհայտ է մնում, թե իրականում երբ եւ ինչպես է հանգուցալուծվելու այս ծախսատար եւ արյունալի ակամարտությունը։